Մենք թողել ենք հերոսները երկու ոտնանի ոչխարների ոտան տակ։ Ինչպես մենք հավանենք Փաշինյանին։ Փաշինյանը ինչ լավություն ա արել հայ ազգի համար։ 86 տարեկան հասակում թողել եմ գերեզմաններ, թողել եմ ընտանիք, թողել եմ քույր, եղբայր, բարեկամ։ Էլ ինչ ասեմ, ասա տեսնեմ։ Ինչպես էլ գովաբանեմ Փաշինյանին։ Ո՞վ ա Փաշինյանին գովաբանում, ով Փաշինյանին գովաբանում ա, նա ոչ մի հերոս չունի, ոչ մի որդի չի զոհվել, ոչ մի եղբայր չի զոհվել։ Դրա համար մշտական շատ ներողություն, գարրան պես հետ ընկած ման են գալիս։ Ով ա, դրանից բացի ով ա գովաբանում Փաշինյանին։ Փաշինյանը հասկանում չի, որ 30 տարի Էրդողանն Ալիևը չեն կարողացել Կանդազին կալանավորին։ Ինքը հերոս ա կալանավորել Ղարաբաղի հերոսին։ Ասա տեսնեմ։ Ասացեք տեսնեմ, ինչու համար իրան գովաբանենք։ Մեկ էլ եմ ասում, ով իրան գովաբանում ա, իրան պես ա։ Սուտախոս։ Ժողովրդը կալանավորի տակ ա պահում։ Ում ասենք, ասացեք տեսնենք։ Ով ուզում ա, ով ուզում ա, մինչև ձեռը բարձրացնի, ձեռը կոտրում ա։ Ով ա նրան, աշխարհը, ինքը չէ իմանում, որ աշխարհը իրան ատում ա, որ դու, ափսոս, որ դու հայ ազգի վարչապետ ես։ Հասկացա՞ց, իրան անա առաջ վարչապետ չի եղել։ Ինչ, մեկ էլ եմ ասում, ինչու համար, ինչ խաղաղություն, ինչ խաղաղություն ա բերել։ Ում հետ ա խաղաղություն բերել։ Մեր թշնամու հետ։ Մեր թշնամու հետ։ Բա որ մեր թշնամու հետ խաղաղություն ա բերել։ Մեր բլենները ինչի են տանջում 3 տարի, 4 տարի Ադրբեջանի ոտան տակ։ Խաղաղություն ա բերել։